Հարգելի գործընկերներ, շատ արագ ներկայացնեմ, մենք ունենք դատավարական կարգավիճակի փոփոխություն, տեղյակ եք, Արա Բաբլոյանը ուներ կասկածյալի դատավարական կարգավիճակ, այսօր իրեն մեղադրանք առաջադրվեց, մեղադրանքը վերաբերում է երկու հոդվածների. Առաջինը իշխանության յուրացում, 300-րդ հոդվածը, որը Հայաստանի Հանրապետության պատմության մեջ ըստ էության երբևէ չի կիրառվել, նաև միջազգային փորձում էր։ Եվ երկրորդ հոդվածը 314-րդն է պաշտոնական կեղծիքի մասով, երկու մասով էլ իհարկե մեղադրանքը չենք ընդունում, գտնում ենք, որ այն անհիմն է, այն նաև իրավական տեսանկյունից մի շարք խնդիրներ է առաջացնում, որովհետև անկյունաքարը հանդիսանում է իրավական մեկնաբանությունը։ Իսկ իրավական մեկնաբանությունը դա մասնագիտական հարց է։ Դուք տեղյակ եք, որ ազգային ժողովի նախագահի պաշտոնը դա քաղաքական, ներկայացչական, բարձրագույն պաշտոններից մեկն է, բայց այն բնավ մասնագիտական պաշտոն չէ։ Եվ նաև ուզում եմ հատուկ ընդգծել, եւ դրա վերաբերյալ հայտարարությամբ նաև հանդես եմ եկել, մանրամասներ էլ հետագայում անպայմանորեն կհայտնեմ, որ այստեղ նաև հաշվի չի առնվել Արա Բաբլոյանի գործառութային անձեռմխելիությունը որպես պատգամավորի։ Դուք գիտեք, որ Հայաստանի Հանրապետության սահմանությամբ պատգամավորները օժտված են գործառութային անձեռմխելիությամբ։ Նաև պետք է ընդգծեմ, որ քննիչների գործողությունների վերաբերյալ ըստ էության ինչ որ ակնհայտ խնդիր ես չեմ նկատել, բավականին եւ բարեհամբույր մոտեցումը կա եւ պատշաճությունը կա, բայց մասնագիտական առումով ակնհայտ անհամաձայնություն ունեմ, ակնհայտ։ Հետևաբար սա է իրավիճակը, խափանման միջոցի վերաբերյալ էլ կարող եմ ասել, ընտրված է ստորագրություն չհեռանալու մասին։ Մեր կողմից նաև տեղեկացնեմ, որ այս ողջ ժամանակահատվածում դատավարական վարքագծի տեսանկյունից, թեև գիտեք, կասկածյալն էլ, մեղադրյալն էլ, նույնիսկ վկան էլ օժտված է այնպիսի սահմանադրական իրավունքով, որ կարող է որևէ ցուցմունք չտալ եւ օգտվել լռելու իրավունքից։ Մեր կողմից ցուցմունքները տրվել են։ Եվ այդ տեսանկյունից Արա Բաբլոյանի կողմից դրսևորվել է պատշաճ վարքագծի հնարավորինս ամենաբարձր ստանդարտը։ Այսքանը կարծում եմ, եթե հարցեր ունեք։ Իրավական, բայց քաղաքական ենթատեքստը տեսնում եք։ Իրավական տեսանկյունից ես տեսնում եմ շատ խոցելի, անհիմն մեղադրանք, սա եմ տեսնում։ Բայց իհարկե ես դա կներեք մասնագիտական տիրույթում չի, դրան չեմ անդրադառնա, բայց ես կարող եմ ասել, որ իհարկե դուք տեղյակ եք, կան քրեական գործեր, որոնք հարուցվում են դատավարական կարգավիճակներ ունեն, այնուհետև կարճվում են։ Եվ ես հենց այդ տեսանկյունից մեկ հետարքիր հանգամանք եմ նշեմ, որովհետև ես գտնում եմ, որ դա կարելի է արձանագրել այս փուլում։ Արման Բաբաջանյանն էր ներկայացրել հաղորդում։ Կհիշեք, այն հիմնականում վերաբերում էր սահմանության 95-րդ հոդվածին։ Կհիշեք, չէ՞, որով լիազորությունները պատգամավորի դադարում են։ Եվ այնտեղ կար նույնիսկ պնդում, որ այսպիսով Արա Բաբլոյանի կողմից ընդունված որոշմամբ Հրայր Թոմասյանը շարունակել է պաշտոնավարել որպես պատգամավոր, այդ մասով որևէ մեղադրանք չի առաջադրվել եւ կարելի է իրավական առումով դատավարական պնդել, որ այդ մասով կա արդարացում։ Գուցե չի առաջադրվել, որովհետեւ յուսների վրա կարող է տարածվել։ Նման մեկնաբանություն չեմ կարողանալ, քանի որ ի սկզբանե իմ պնդումը եղել է թե յուսների մասով, թե Հրայր Թոմասյանի մասով որևէ խնդիր չէր առաջացնում։ Հուսով եմ մասնագիտական առումով այս ակնհայտ ճշմարտությունը արդեն վերջնական արձանագրվեց իրավունքի ուժով լիազորությունների դադարումը։ Դժվարանում եմ ասել, դա իհարկե դուք այդ հարցը կարող եք ուղղել հատուկ քնչական ծառայությանը, իմ կողմից, մեր կողմից, դատավարական, պաշտպանական տեսանկյունից բոլոր հնարավոր գործողությունները ձեռնարկվելու են, նաև կարծում եմ հետարքիրել կլինեմ, հետագայում կներկայացնեմ։ Դե հիմա ամբողջությամբ չբացահայտեմ, բայց կարծում եմ հետարքիր կլինի։ Նոր զարգացումներ սպասում եք, այսինքն։ Ոչ թե նոր զարգացումներ են սպասում, այլ պաշտպանական գործողությունների տեսանկյունից, դե նաև հենց իմաստն ենանում եմ, որ հետարքությունը առաջանա։ Եվ ես խոստանում եմ ձեզ, որ դրանով կապահովենք այն։ Պաշտպանական գործողությունների տեսանկյունից։